Ողջույն։ Սահմանային անցակետերի կնիքներից հանվում է Արարատ լեռան պատկերը։ Ինչու է սա արվում։ Տարբեր մեկնաբանություններ են մեզ ներկայացնում, բայց սա առաջին իսկ ահազանգն է առ այն, որ մեր զինանշանի վրայից Արարատ լեռան պատկերը պետք է հեռացվի։ Բնականաբար դա չեն անի հենց հիմա, դա կանեն ընտրություններից հետո, եթե վերընտրվեն այս իշխանությունները, եւ դրա համար մենք պետք է ամեն ինչ անենք, որ այս իշխանությունները չվերընտրվեն եւ մեր զինանշանը մնա այնպիսին, ինչպիսին որ կա։ Ահա, մեր զինանշանը։ Հիմա գամ սահմանային անցակետերից Արարատ լեռան պատկերը հանելուն։ Ինչ պրոցես է տեղի ունենում։ Պատմական հենքը, եթե նայենք Հայաստանի Հանրապետության, այս հանրապետության, սա փոքր ազգային պետություն է, ըստ էության այն մոդելով պետություն է, անգլերենում ասում են nation states, այն մոդելով պետություն է, որպիսի մոդել գործում է եվրոպական ամբողջ մայրցամաքում։ Օրինակ, Եվրոպական Միության 27 անդամ պետությունները, դրանք ազգային պետություններ են, փոքր, մեծ, միջին, մի քիչ հզոր, ոչ հզոր, բայց կոալիցված են համընդհանուր մարտահրավերների դեմ պայքարելու համար, սակայն մեկը մյուսի պատմական հենքով չի ոտնահարում մյուսի ազգային ինքնությունը, չի ոտնահարում, չի պարտադրում մյուսի ազգային ինքնության վերացում, եւ յուրաքանչյուր փոքր պետություն կարողանում է իր ազգային ինքնությունը պահպանել այդ միության մեջ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը վերջին 35 տարիների ընթացքում այդ ինտեգրացիոն ուղին բռնած, այդ արժեհամակարգի մասը լինելով, եղել է եւ կա փոքր ազգային պետություն, որի ազգային ինքնության հենքի մի մասն է նաև Արարատ լեռը, որը մեր ազգի համար սրբություն է, նորություն չեմ ասում, որը մեզ համար բիբլիական սար է, հայ ազգը քրիստոնյա առաջին ազգն է, որը քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունել է առաջինը աշխարհում, եւ նաև մենք հավատում ենք, որ մարդկության երկրորդ սկիզբը սկսվել է Արարան լեռան գագաթից, որտեղ ըստ Կտարակարանի, ըստ Աստվածաշնչի, ինչա տեղի ունեցել։ Նոյան տապանը կանգ է առել եւ մարդկությունը մեկնարկել է նորից բազմանալ, զարգանալ այս տարածաշրջանից, այսինքն հայկական լեռնաշխարհից։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, մենք գիտենք, որ այսօրվա Թուրքիայի տարածքում է գտնվում Արարատ լեռը։ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ոչ մի պահանջ չի ներկայացրել եւ չի ներկայացնում։ Թուրքիան Հայաստանի Հանրապետության դեմ երբևէ պահանջ չի ներկայացրել, որ Հայաստանը պետք է իր զինանշանը վերանայի։ Ինչու, որովհետև նրանք էլ հասկացել են, որ մենք ազգային պետություն ենք եւ մեր պետության, մեր ազգի հենքերից մեկը մեր ինքնության այդ մաս է կազմում։ Եւ իրենք էլ գիտեն, չէ, իրենք մեր հետ ինչպես են վարվել, եւ դրա համար լուռ հանգիստ մնացել են, ոչ մի բան չի եղել այդ մասով։ Եւ երբ որ Հայաստանը ՄԱԿ-ին անդամակցելիս է եղել, Թուրքիան դեմ չի արտահայտվել։ Երբ որ Հայաստանը Եվրոպայի խորհրդին անդամակցելիս է եղել, որ արդեն անդամ պետություն է, չէ, որևէ նախապայման մեր առջև չի դրվել այդ մասով։ Երբ որ Հայաստանը առևտրի համաշխարհային կազմակերպությանն է անդամակցելիս եղել, ուղղակի թուրքերն ասել են, որ Թուրքիան ասել է, որ ապագայում եթե Ադրբեջանը անդամակցի, դուք չպետք է դեմ լինեք, մենք համաձայնվել ենք, բայց ոչ ոք չի ասել ձեր ազգային ինքնությունը պղծեք, ձեր ազգային ինքնությունը վերանայեք եւ դեապազգայնացրեք, հա, դենացիֆիկացրեք, ոնց է, չգիտեմ, այդ բառը ես չեմ սիրում, չեմ ուզում օգտագործեմ, բայց պրոցեսը դրա մասին է։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում։ Հիմա մեզ ասում են՝ ժողովուրդ ջան, մենք սահմանային անցակետից այս Արարատ լեռան պատկերը հանում ենք, որովհետև սա իրական Հայաստանի գաղափարախոսությանը չի համապատասխանում։ Ժողովուրդ ջան, իրական Հայաստանը ի՞նչ է։ Դա հայ ազգի ապրելու վայրն է, այս պետությունն է, ճիշտ է, ըստ Նիկոլ Փաշինյանի։ Հիմա այդ հայ ազգը որտեղից է եկել։ Այդ հայ ազգը հօդից չի իջել այստեղ էս իրական Հայաստանում։ Այդ հայ ազգը ունի իր պատմությունը, ճիշտ է։ Այդ պատմության մի մասն է առնչվում եւ մի մասի հենքն է, ոնց բացատրեմ, Արարատ լեռը, դրա մի մասն է։ Հայոց ցեղասպանությունը դրա մի մասն է։ Մեզ հետ դա տեղի է ունեցել։ Մենք ոնց կարանք մեր ինքնությունը բան անենք, ջնջենք։ Ոնց կարանք ասենք դա չի եղել, որովհետև դա իրական Հայաստանի հետ կապ չունի։ Իսկ իրական Հայաստանն ինչի հետ կապ ունի։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, Հայաստանի Հանրապետությունը կամ լինելու ազգային պետություն, նենց ոնց որ կա ու եղել է, կամ չի կարող լինել այդ ձևի պետություն, որը ինքը իր պատմությունը նվաստացնում, ոտնահարում, վերանայում, կեղծում, պղծում է, այդ ձևի ազգ չի կարա պետություն ունենա։ Տենց ազգերին չեն թողում պետություն ունենա։ Տենց անինքնասեր վիճակի մեջ չի, ազգը չի կարող զարգանալ։ Հասկանում եք, Դուք չեք, որ ասում են լավ ապրենք, հարուստ ապրենք, երջան, դուք տեսել եք կզած հարուստ մարդ, տեսել եք, որ հարուստ մարդը երջանիկ է ու կզած է, անինքնասեր է, տեսել եք տենց մարդ։ Չի լինում տենց բան։ Դուք չեք կարող երջանիկ ապրեք, լավ ապրեք, այդ ի՞նչ ա քարոզում ես։ Լավ կյանք, լավ ապրեք, կերեք, խմեք, քեֆ արեք, եղեք երջանիկ, օքեյ, օքեյ։ Չեք կարա լինեք նվաստացած ու երջանիկ, ես էլ էդ եմ ձեզ ասում։ Չի լինում նման բան։ Եվ պետք չի սա բերել, կապել պատերազմի հետ, հակադրել հարևաններին, չի եղել սենց խնդիր։ Այս խնդիրը իրականացվում է այսօրվա գործող իշխանության հետ։ Այս խնդիրը, այս իշխանության բերած խնդիրն է։ Չլինի այս իշխանությունը, չի լինելու այս խնդիրը։ Չլինի Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը, չի լինելու մեր զինանշանը փոխելու օրակարգ, չի լինելու, վերջ։ Ոչ մի խնդիր չի լինելու։ Այս բոլոր խնդիրները իրանք են բերել ու իրանք հերոսաբար իբր թե ուզում են հաղթահարել։ Բայց այդ հաղթահարման, այդ մեր պատմության մաքրման պրոցեսում մենք կկորցնենք մեր պետականությունն էլ, մեր ամեն ինչն էլ, որովհետև չենք կարող այդպես լինել։ Մենք այդ ձևի չենք։ Ոնց բացատրեմ, արա, ինչ բառերով։ Հիմա եվրոպական տարածքի մասին խոսամ։ Սիրելի հայրենակիցներ, գիտեք, երկու համաշխարհային պատերազմ եղել, երկուսն էլ եվրոպական մայրցամաքում։ Կոտորել են, մորթել են, ավիրել են, բնաջնջել են իրար։ Բայց հիմա խաղաղ համակեցություն կա, ճիշտ է։ Հիմա այդ պատմությունը մարդիկ մոռացել են, ոչ։ Հերոսներ ունեն այդ պատերազմներից, այո։ Հպարտանում են այդ հերոսներով, այո։ Գիտեն ով է ում կոտորել, մորթել, այո։ Երեխաներին պատմում են, այո։ Բայց դա չի խոսում նրա մասին, որ մեկը մյուսից տարածքային պահանջ ունի կամ պետք է էգուց գնան պատերազմի։ Չկա նման բան։ Բայց իրենց ազգային ինքնությունը պահելու համար դա կարևոր է, որ իրանք պահեն, պահպանեն սրբության լույսի պես, պահել են, պահպանում են եւ հիմա էլ Եվրոմիության անդամներ են։ Հիմա ի՞նչ է պարզվում։ Այս իշխանությունը, որ անընդհատ խոսում էր Եվրոպա եմ, ես ձեզ տանում, ասես ինչ-որ բաներ, չէ՞։ Պարզվում է ինչ, որ ոչ թե մեզ տանում էին Եվրոպա, որտեւ որ Եվրոպա տանեին, մենք կմնայինք ազգային պետություն։ Իրանք մեզ տանում են Թուրքիա։ Ասում եք Թուրքիայի հետ, Թուրքիայի մեջ լինելով, չեմ, Թուրքիայի հետ ինտեգրացված կարա լինի, որ դու չես կարող օրինակ ունենաս Արարատ լեռը քո զինանշանի վրա։ Եթե դու Թուրքիայի բանը չես դառնում, ոնց ասեմ, Թուրքիայի պրոքսի երկիր չես դառնում, դու ազգային պետություն ես, դու կարող ես քո զինանշանի վրա ունենալ Արարատ լեռը, կնիքների վրա ունենալ, որտեղ ուզում ես ունենալ, որտեղ ուզում ես։ Բայց ի՞նչ է պարզվում։ Պարզվում է, որ ինչ Եվրոպա, ինչ բան, մեզ ուրիշ տեղ են տանում, ժողովուրդ։ Եվ այս սիգնալներից մեկն է այս պրոցեսը ինչ որ տեղի ունեն, դա դերից է երևում, որ մեզ ուրիշ տեղ են տանում։ Եվ խաբել են, խաբում են, շարունակելու են խաբել։ Պետք է ամեն ինչ անել, որ այս մարդիկ չընտրվեն։ Ուրիշ ձև չկա, ժողովուրդ, ուրիշ ձև չկա։ Ես էլի եմ ասում։ Լավ ապրելու, ուտել խմելու, լավ սովորիր, որ լավ ապրես, բան, այս թեզերով փորձում են մարդկանց շեղել, խաղաղությունը, բան չէ, չգիտեմ ինչ։ Իմացեք, չի լինում երջանիկ մարդ, որը կզած է, որը ամաչում է իր ազգային սիմվոլներից, որը վախում է իր ազգային սիմվոլներից, չի լինում տենց երջանկություն, չի լինում տենց հարստություն ու չի լինում տենց խաղաղություն։ Ու վերջում էլ չի լինելու տենց պետություն։ Այս ճանապարհը ուղղակի պետականականդ, ապապետական, ապազգային, սրբապիղծ ճանապարհ է։ Սրա դեմն առնելու ճանապարհը այս իշխանությանը փոխելն է։ Փոխում ենք ու վերջ, այս ամեն ինչը դադարելու է, ժողովուրդ ջան։ Սա շատ կարճ ժամանակ է։ Շատ կարճ։ Բայց ի՞նչն է այստեղ կարևոր, որ մենք կարողանանք հասկանալ, թե ինչ է մեր հետ կատարվում։ Ինչի մասին ես արդեն խոսեցի։ Մնացած ինչ որ ձեզ կներկայացնեն, կասեն, կհիմնավորեն, իմացեք, խաբում են, ստում են, մանիպուլացնում են եւ այս ամեն ինչը ուղղված է մեր պետականության լինելիության դեմ։ Գրեք ձեր կարծիքը, միացեք, եթե համաձայն եք, որպեսզի իրար հետ կարողանանք այնպես անել, որ այս իշխանությունը չընտրվի, որ մեր սրբությունները կարողանանք պահել, որ իրապես լինենք երջանիկ, իրապես լինենք խաղաղ, լինենք չնվաստացած ու ապրենք մեր հայրենիքում։ Լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետության եւ խնդրում եմ տարածեք այս տեսանյութը եւ միացեք այս ալիքին։